կրնանք ներկայացնել։ Հիշեք, սիրելի հետևորդներ, ուրբաթ օրը Վեներայի ազդեցության տակ է գտնվում։ Եթե այդ օրը Վեներան լարված դիրքեր ունի տիեզերքում կամ Լուսինը գտնվում է ցուլում կշեռքում, լարված դիրքեր ունի, Վեներայի հետ լարված դիրքերը, խորհուրդ չեմ տալիս գնումներ կատարեք։ Մանավանդ ուրբաթ 13-ները, գիտեք, նրանք ովքեր կշեռք են, ցուլ են, դու ձեր խաբվելու հավանականությունը մեծ է, որտեղ ձեր զգացմունքների հետ են խաղում։ Դուք, որպեսզի ձեր սիրո հետ կապված այդ զգացմունքային բացը լրացնեք, գնում եք, անտեղի գնումներ եք կատարում, հետո փոշմանում եք, որ ինչու այդպես եղավ, ես կրկին բավարարված չեմ, որտեղ դուք բավարարված չեք ձեր ձեր էմոցիաները, դուք այդ էմոցիոնալ ֆոնը, այդ հոսքը չեք ստանում, փորձում եք լրացնել գումարների միջոցով, վատնում եք Վեներային գումարները եւ մնում եք առ ոչինչ։ Այսքանը, սիրելի հետևորդներ, Վեներայի մասին, իսկ գնումների մասին փորձենք կշեռքների հետ, կշեռքների մասին խոսել, քանի որ կշեռքի կենդանակերպ է։ Գիտեք, կշեռքները էսթետներ են, սիրում են գեղեցիկ հագնվել, ահա։ Նրանց համար կարող եք այդ բոլոր